Շնորհակալություն, մեծարգո փոխխոսնակ, հարգելի գործընկերներ։ Պարոն Ռուբինյանը քիչ առաջ ամբիոնից Քոչարյանի փոքրիկին ասում էր պոռչի լակոտ, ասում էր նման ձևակերպում կա, ապա սատկած առյուծ քշելու Ֆորմուլա 1-ի Բահրեյնի Գրան Պրիի բազմակի չեմպիոնի լակոտը ինչ ձևի ա լինում, պարոն Ռուբինյան, հենց այդ ձևի լակոտ էլ լինում է։ Պետք է հայհոյեր ու դահլիճը լքեր։ 6-7 հոգի մանդատը դրեց, եթե հիշում եք, մարաթոն էր, որպեսզի պոռչի լակոտը, ինչպես ասում էր պարոն Ռուբինյանը, բանտախցից հայտնվի Ազգային ժողովի նիստերի դահլիճում եւ ստանա պատգամավորական անձեռնմխելիություն։ Հետո էլ գա այս ամբիոնի մոտ կանգնի ու ասի. ցույցերի ժամանակ թեթևակի հրեցին եւ ես կապտուկներ ստացա, ձեռքս մի փոքր ցավաց, եւ այդ անիրավ ոստիկանները Ես հիշում եմ Լևոն Քոչարյանի հոր, Ռոբերտ Քոչարյանի իրավահաջորդ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման 10 տարիները, երբ ես փողոցային պայքարի կիզակետում եմ եղել շուրջ 9-10 տարի շարունակ։ Ես հիշում եմ, օրինակ, 2016 թվականը Սարիթաղի, երբ հենասյուների լույսերը անջատել էին ու անհասկանալի ինչ-որ դեղահաբեր կուլ տված հաստավզեր երկաթի ձողով ջարդել էին ծնկից խնձորակու, մենք մտածում ենք ոնց այդ ջարդած ծնկներով Սարիթաղի արահետները հաղթահարենք մթության պայմաններում եւ պայթող լուսաձայնային նռնակների առկայության պայմաններում։ Ու հիմա ինչ որ մկանագնդեր գալիս են այս ամբիոնի մոտ կանգնում են ու ասում են թեթև կմճտեցին, կապտուկներ ստացանք, ոստիկանությունը խիստ անիրավ էր։ Ես այն ժամանակ ջարդած ծնկով հիմա էլ Ազգային ժողովի ամբիոնի մոտ կանգնած, Լևոն Քոչարյան, քեզ ու հորդ ասում եմ, Հայաստանը ձեր երկիրը չի։ Հայաստանը իմ երկիրն է, Հայաստանը մեր երկիրն է։ Դուք մեր երկրի հետ կապ չունեք։ Այն ժամանակ ես ասում էի, որ հրաժարվում եմ լքել իմ տունը, հիմա էլ ասում եմ, դուք էս տանը հյուր եք, դուք Հայաստանի Հանրապետության հետ որևէ կապ չունեք ու չեք ունեցել։ Դուք ու ձեր իրավահաջորդ Սերժը չորրորդ կատեգորիայի քաղցկեղ էիք, որ հայտնվեցիք մեր օրգանիզմում, մեր երկրում ու մեր երկիրը սկսեցիք ներսից ուտել, ներսից քայքայեցիք մեզ։ Եկել կոռուպցիայից են խոսում, ինքնիշխանությունից են խոսում։ Գույք պարտքի դիմացի մասին մի քանի օր առաջ էի խոսում, մանրամասն թվում էի, երբ 95 միլիոն դոլար պարտքի դիմաց Հայաստանը դարձրեցին Ռուսաստանի ճորտ։ Գազը, լույսը, երկաթգիծը, արտադրական հզորությունները, ամբողջը։ Այս մարդկանց պետք է բացատրել, որ իրենց հետ այս դահլիճում նստում է Անուշ Քլոյանը, իմ շատ լավ գործընկեր։ Լևոն Քոչարյան, գիտես ով է Անուշ Քլոյանը։ Մարտի 1-ին Երևանի կենտրոնում սպանված Գոռ Քլոյանի հարազատ քույրն է։ Հայրդ Անուշ Քլոյանի հորը ասելու բան ունի, թե չէ։ Հայրդ Վազգեն Սարգսյանի ու Կարեն Դեմիրճյանի ընտանիքի անդամներին ասելու բան ունի, թե չէ։ Իհարկե չէ։ Քաղաքացիները անընդհատ դժգոհում են, ասում են, այդ դահլիճում ինչ է կատարվում, երբ պետք է ավարտվի այդ ամեն ինչը։ 2021 թվականին, հարգելի քաղաքացիներ, 270 369 մարդ չկեղծված ընտրություններում գնացել ու ձայն ա տվել ֆիտոսանիտարական մաքրման ենթակա այս խմբակին ու բերել նստացրել Ազգային ժողովի նիստերի դահլիճում՝ տալով պատգամավորի մանդատ։ Ես լավ եմ հիշում Լոռու մարզում Ալավերդի խոշորացված համայնքում նախընտրական շտաբն էի ղեկավարում։ Շատ լավ հիշում եմ, ովքեր էին սրանց նախընտրական շտաբերի ղեկավարները։ Ինչքան նախկին կյանքի մեռել կար, նախկին գյուղապետեր, չգիտեմ, մարզպետներ, ես իմ ովքեր, որ սրանց ժամանակ մարդկանց խմելու ջրի խողովակները հանել տարել գես են սարքել իրանց համար, երեխեքի մանկապարտեզները սեփականացրել տուն են սարքել իրենց համար, դառել են սրանց շտաբի պետերը։ Ու մեկը սրա խնդրելով, մեկը նրա խնդրելով, մեկը էս նախկին գյուղապետի խնդրելով, մեկը այն նախկին մարզպետի խնդրելով։ Ահա թիվը 270,369։ Մեզանից մի դժգոհեք։ Ես չեմ տեսնում այլ ճանապարհ Լևոն Քոչարյանի ու նրա նմանների հետ այս դահլիճում նստելու։ Ես սկզբունքորեն չեմ կարող ուրիշ բան ասեմ։ Ես որտեւ ես համարում եմ, որ Լևոն Քոչարյանը, իր հերը, իր հորը հաջորդած Սերժը իմ երկիրը ներսից կերել են։ Քաղցկեղի պես չորրորդ կատեգորիայի, չորրորդ ստադիայի։ Ես գաղափարական բանավեճի հեռանկար այս ամբիոնից չեմ տեսնում այս մարդկանց հետ։ Եվ ամփոփելով խնդրանքս, կոչս, հորդորս ձեզ, 2026 թվականին լինելու են համապետական ընտրություններ։ Երբ որ կկայացնեք որոշում ձեր քվեն այս կամ այն ուժին տալու, առաջնորդվեք ձեր մտքով եւ խղճով, ոչ թե նախկին կյանքի մեռելների շշունջները ձեր ականջին լսելով։ Շնորհակալություն։